Մինչև այս ամենի մասին մանրամասն պատմելը միանանք Գորիս, տեսնենք թե ինչպես է մեր թղթակից Անուշ Միրզոյանը, որն ամբողջ օրը ակամա հայտնվում էր Բախումների կիզակետում եւ մի քանի անգամ ոստիկանների ու ցուցարարների հրմշտոցի պահին վայր է ընկել կոտրել հեռախոսը։ Բարի երեկո Անուշ, նախ ինչպես ես եւ հետո եթե կարճ ասենք, ինչ կատարվեց այսօր ձեր մարզում։ Լիլիթ, շնորհակալ եմ, ոտքս վնասված չէ, միայն ցավեր ունեմ, կանցնի։ Իրականում իրավիճակը գերլարված է եղել, ինչպես գիտենք, Փաշինյանը 3 գիշերով է այցելել Կապան եւ ժողովրդի շրջանից նրան ըստեյության դիմավորողներ չեն եղել։ Առավոտյան ժամը 8-ի սահմաններում նա եղել է Մեղրի Ագարակ քաղաքում, որտեղ զորամաս մտնելուց եւ դուրս գալուց հետո նրան դիմավորել են հայ հոյանքներով, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Թուրք վանկարկումներով։ Շրջում էր մեծականակ ոստիկաններով, թիկնապահներով, մենք չկարողացանք նրան հարցեր ուղղել եւ շատ հարցերի պատասխաններ ստանալ, ստիպված էինք գոռալ Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ անվտանգության վերաբերյալ, բայց ըստեյության պատասխաններ չեղան, իսկ վարչապետի մամուլի քարտուղար Մանե Գևորգյանը ոստիկանների հետ հավասար փորձում էր խոչընդոտել մեր աշխատանքին, նա անգամ փորձ արեց վերցնել իմ հեռախոսը, որով ես նկարում եմ եւ հարցեր եի տալիս Փաշինյանին, Ալեն Սիմոն Սիմոնյանը քայլական իմ դիմացը կանգնեց եւ չթողեց մոտենալ Փաշինյանին։ Շուրնուխում էլ Փաշինյանի այցը հաջող չի անցել, այսինքն նա փորձում էր անցնել Գորիս Կապան ճանապարհահատվածով, սակայն շուրնուխները, այսպես ասած, կանգնել են շուրնուխի այդ հայկական հատվածում, չնայած որ նրա մեքենաների շարասյունը կայծակնային արագությամբ էր սնանում, բայց չհաջողվեց խուսափել շուրնուխների նետած հավքիթներից, հայ հոյանքներից։ Գորիսում թերևս ամենահետաքրքիր պահներ, երբ ոստիկանների ոտքերի տակ հայտնվեցին պաստառներ գրված Նիկոլ Դավաճան։ Չնայած Փաշինյանը փորձում է հանրության շրջանում ներկայացնել, որ իրեն աջակցում են հանրության լայն շերտերը, ըստայության դա միֆ է, որովհետև այսօր Սյունիքը կապիտուլյացիայից հետո երկրորդ անգամ վճռական ասաց, որ ինքը մերժում է օրվա իշխանություններին, մերժում է կապիտուլյացիան եւ անվտանգության լիարժեք երաշխիքներ է պահանջում, եւ այսօր Փաշինյանի այցից հետո բոլորը սպասում են զանգվածային ձերբակալություններին։ Շնորհակալություն Անուշ, ողջօրվա ընթացքում այդպիսի լարված իրավիճակում աշխատելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, Գորիսից մեզ էր միացել Անուշ Միրզոյանը։